Ես կուզենայի վերջին օրերի մի հրատապ թեմայի անդրադառնալ, մեր որը այստեղ մի քանի անգամ քննարկել ենք, խոսքը վերաբերվում է գազալցման կայաններում ավտոմեքենաներին գազի լիցքավորման խնդրին։ Մենք օրենսդրական նախաձեռնությունը քննարկելիս մի քանի անգամ արձանագրել ենք, որ դա անում ենք սպառողների շահերի պաշտպանության համար, և մենք հավաստիացումներ ենք ստացել տարբեր բանաձևերով, որ դա չի կարող միավոր գազի վաճառքի գնի վրա ազդել։ Նախ խնդրենք շուկայի վերահսկողական տեսչական մարմնի ղեկավարը տեղեկատվություն տա, թե ինչ է կատարվում այս առումով։ Պարոն Կոտոլյան, նախորդ անգամ, երբ որ մենք հեռախոսով քննարկեցինք այս հարցը, դուք ասացիք, որ գազալցակայանների 70%-ում ամեն ինչ կարգին է և խնդիրներ առաջանում են 30%-ում, և ասացիք, որ նաև մարզային շրջայցեր եք կատարում տեղեկատվությունը ամբողջացնելու համար։ Ինչ կարող եք ասել այս կապակցությամբ։ Բարև ձեզ, մեծարգո պարոն վարչապետ, այո, մենք մեր ուսումնասիրությունները կատարեցինք պարոն վարչապետ, ու գազի գինը այսօրվա դրությամբ ամբողջ Հայաստանում տատանվում է 255 դրամից մինչև 310 դրամի սահմաններում։ Նախկինում, ինչպես ես ներկայացրել էի, մետր խորանարդով վաճառքի դեպքում, երբ գազը վաճառվում էր 200 դրամով, կիլոգրամի փոփոխության դեպքում պետք է վաճառքը իրականացվեր 272 դրամով, բայց այսօր որոշ տնտեսվարողներ գազի գինը թանկացրել են մինչև հասցնելով 310 դրամի։ Այս հարցի շուրջ փորձեցի նաև զրուցել պետեկամուտների կոմիտեից պարոն Մարշտադյանի հետ, ով բացատրեց, որ քանի որ տնտեսվարողները նախկինում հնարավորություն են ունեցել չարաշահումների միջոցով գինը ցածր պահել, այսինքն վաճառքը իրականում գինը գրված է եղել 200 դրամ, բայց իրական գինը հավասար է եղել 222 դրամի, այսինքն թեր լիցքավորման պատճառով նրանք հնարավորություն են ունեցել ցածր գին ներկայացնելու։ Այսօր այդ հնարավորությունը չունենալու պատճառով տնտեսվարողները ստիպված են եղել գին բարձրացնել, այսինքն սպասվելիք 270-ից 280 դրամի փոխարեն լինի 300-310 դրամ։ Շատ լավ, բայց այստեղ մենք համոզված ենք, որ ճիշտ բանաձև ենք դրել օրենքի հիմքում, ով պարոն Արանյան, ինչ կարող եք ասել։ Պարոն Ջանջուղազյան, քանի որ դուք հիմնական զեկուցողն ենք եղել, այսինքն մենք մի քանի անգամ ենք այս հարցը քննարկել, և հիմա շատ կարևոր է արձանագրել, մենք միանշանակ և աներկվա համոզված ենք, որ ճիշտ բանաձև ենք արել, ընդամենը նույն խորանարդ մետրը տրանսֆորմացրել ենք կիլոգրամի, և մի կիլոգրամ գազը ինչ արժեր այն ժամանակ, նույնը արժե նաև հիմա։ Այո, պարոն վարչապետ, բայց ոչ թե գազի արժեքին վերաբերել փոփոխությունը, այլ վերաբերել է ակսիզային հարկին, այսինքն մենք հարկի մասն ենք սահմանել այնպիսին, որը կլորացվել է նույնիսկ ներքևի կողմ, այսինքն ոչ թե դեպի վերևա կլորացվել, այլ ներքևի կողմ, հետևաբար խոսքը վերաբերել է միայն չափման միավորի փոփոխությանը, ոչ թե գումարի փոփոխությանը, այն պարտավորության, որը առաջանում է այդ գործնեության զբաղվողի մոտ, այլ չափման միավորը, եթե նախկինում չափման միավորը կիրառում էր խորանարդ մետրը, և ներկայացնելիս էլ մենք դրան մանրամասն առադարձանք, և խորանարդ մետրը տարբեր պայմաններում կարող է տարբեր քաշ ունենալ, այլ քաշը, և այդ քաշի պայմաններում նախկինում եղած գինը այլ հավասար պայմաններում, եթե ելնում ենք նրանից, որ որևէ չարաշահում այդ հնարավորության չի եղել, չէր կարող անվանական արտահայտությամբ գոնե փոխվել գինը, եթե ելնում ենք նրանից, որ որևէ չարաշահում չի եղել։ Հետևաբար նրանք, ովքեր գինը փոխում են, պարոն Անանյան, խոստովանում են, որ իրենք նախկինում սպառողներին խաբել են։ Ըստ էության, այո, պարոն վարչապետ, ես վերահաստատում եմ պարոն Ջանջուղազյանի ասացը, որ ըստ էության կիրառվել է գիտականորեն և մեթոդական տեսանկյունից ապացուցված 0.717 գործակիցը, և որ մենք 1000 մետր խորանարդի դիմաց 25000 դրամ դրույքաչափը վերենկացել 34000 դրամի արտահայտված 1 տոննայի։ Եթե մենք 0.717 գործակից կիրառում ենք, ստանում ենք 34867 կարծեմ դրամ, մենք կլորացրել ենք դեպի ներքև։ Սա իբրև որպես վերահաստատում, ինչ վերաբերում է ձեր ասացին, այո,
նախկինում որպես օրինակ կարող եմ բերել 190 դրամով վաճառվող գինը, աշտարակների ցուցմունքը եւ խորանարդ մետրով, եւ զանգվածով, եւ ծավալով, այսինքն խորանարդ մետրով եւ կիլոգրամով հաշվառելու հնարավորությունը եղել միշտ, գրեթե միշտ 2008 թվականից ի վեր։ Հետևաբար ձերքով աշտարակի ցուցմունքի ցուցիչի մեջ ձերքով խտության գործակից ներմուծելու հնարավորությունը միշտ եղել է, այսօր էլ կա, նախկինում էլ է եղել։ Եթե մենք օրինակ խտության գործակիցը փոփոխում ենք, կիլոգրամ զանգված ծավալ հարաբերակցությունը շատ հնարավոր է եղել միշտ փոփոխելու։ Եվ մեր հայրենակիցները վճարել են օրինակ 1000 մետր խորանարդ գազի դիմաց ենթադրենք 2000 դրամ, բայց իրականում լիցքավորվել է շատ ավելի պակաս։ Եթե մենք վեր ենք ածում այն իրական լիցքավորված գազը, վեր ենք ածում գնի, նախկինում իրական գինը ոչ թե եղել է 190-200 դրամ, այլ 212-ից 224 դրամ։ Հետևաբար այսօր տնտեսավարողները հնարավորություն չունենալով արդեն կիլոգրամի մեջ այդպիսի շեղումներ տալու, 222-ից 224-ի դիմաց, եթե 0717 են կիրառում, ստանում ենք 300-ից 310 դրամ այն գինը, ինչ որ այսօր առաջարկվում է հանրությանը։ Այնինչ մեր հաշվակներով դա պետք է կազմեր 280։ Մենք բայց կներեք, նաև այստեղ մենակ գնի խնդիրնա, թե նաև վարորդները չպետք է զգային կիլոմետրաժի վրա այդ փոփոխությունը, տարբերությունը չպետք է զգացվի։ Կիլոմետրաժի վրա ըստ էության պետք է իրենք զգան, բայց ուղղակի, տեսեք, յուրական ամեն վարորդ պետք է վերցնի, հիշի, թե օրինակ խորանարդ մետրով, երբ որ լիցքավորում էր, ինչքան էր վարում մեքենան, հիմա կիլոգրամի հաշվարկով ինչքան է։ Այսինքն այդ դեպքում, եթե ճշգրիտ հիշի եւ բազմապատկի, կտեսնի, որ նույն դրամը ծախսելով ավելի շատ կիլոմետրաժը ապահովում, քան նախկինում։ Այն մասը որ մեր հավաստիացումը այդ էր, որ հենց այդ է լինելու, այսինքն միավոր գումարը ծախսելու արդյունքում ինքը նույնիսկ ավելի շատ պիտի, չէ՞, բանա։ Հիմա ավելի շատ չի ստացում, նույնը կստացվի, որովհետև ինքը վճարում է 280 դրամի փոխարեն 310։ Այդ արժեքի մասով եւ ըստ էության հարության մոտ առաջացել է այդ բողոքները։ Ինչ վերաբերում են նախկին վարկագծին հարկվճարողների, ես ձեզ զեկուցել եմ, որ թվով 33 կազմակերպությունների վրա կա հարկային պարտավորություններ առաջադրած 22 միլիարդ դրամի չափով։ Ես 9-ն էի հիշում, այն օրը 9 միլիարդ եմ, 22 միլիարդ, հա։ 22 միլիարդ, այնտեղ դուք ճիշտ եք հիշում, որտեղ երկու խմբով էին ներկայացրել ձեզ, կար որոշակի անձանց պատկանող գազալցականներ եւ մեկ այլ խումբ, դրանք մենք առանձնացված ենք ձեզ ներկայացրել։ Ընդհանուր դրանք կազմը 22 միլիարդ եւ դատական պրոցեսների մեջ ենք, հիմա շարունակում ենք։ Բայց հիմա այստեղ մի խնդրն ենա, որ մեր հաշվարկով պետք է այդ գազը լիներ 270 դրամ, հիմա դարձել է 310 դրամ, բայց հակասությունը մենք ո՞նց ենք լուծում։ Հակասությունը ըստ էության կայանում է նրանում, որ նախկինում կիրառված 190 եւ 200 դրամ արժեքները չեն իրականությունը չեն եղել։ Շատ լավ, բայց հիմա եթե նույնիսկ 310 դրամով է լցնում վարորդ, ինքը չպետքա տեսնի, որ ինքը գումարային առումով նույն իրավիճակում է, իրավիճակը չի փոխվի։ Այո, պետքա տեսնի։ Դե բայց ինչ են բողոքում այդ դեպքում։ Բայց իրենք ոչ թե համեմատում են 300-310-ը 220-ի հետ, այլ համեմատում են 300-310-ը 190-ի հետ։ Այն խափելու այդ չափը, որը որ ժամանակին եղել է, դա ըստ էության հաշվի չեն առնում մեր հայրենակիցները։ Հետևաբար մենք վստահենք, որ մեր սպառողների շահերի տեսակետից ճիշտ գործողություններ ենք արել, ճիշտ հաշվարկներով։ Մենք վերահաստատում ենք, որ ճիշտ հաշվարկներ ենք արել, եւ վերահաստատում ենք այն, որ մենք անելիքներ ունենք գազալցականների գործունեության առումով եւ նրանց վարկը հասկանալու, չէ՞։ Մենք այս թեմայով 2 օր առաջ խոսակցություն ենք ունեցել հեռախոսով եւ ձեռնարկվել են միջոցներ դրա հետ կապված։ Մենք այսօր էլ չափագրումներ ենք իրականացնում, բայց ավելի շատ խնդիրը գործառութային առումով տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովինն է, այն առումով, որ մենք տեսնենք այնտեղ կամ պայմանավորվածություններ կամ հակամրցակցային ինչ որ երևույթներ, եւ նաեւ պարոն Կոտոլյանը նշեց, իրենք այնտեղ նաեւ իրենց անելիքներ ունեն։ Ես կարծում եմ, որ 3 մարմին միասնական գործելու անհրաժեշտություն կա այստեղ։ Շատ լավ։ Պարոն Գևորգյան, ինչ ունեք ասել։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ։
Մենք հիմա գազի բենզինի շուկայում ուսումնասիրությունը սկսել ենք, ձեզ կներկայացնենք մի քիչ կոմպլեքս ուսումնասիրությունը իրենց ենթադրում, որպեսզի հասկանանք շուկայի կառուցվածքը, ու եթե հասկանանք, որ գների չիմնավորված բարձրացում կա, այսինքն տնտեսական պայմանների առկայությամբ չպայմանավորված է սա ամեն ինչը, ուրեմն մենք շատ օպերատիվ եւ համաչափ ազդակ կտանք, եթե կարողանանք պարզել, որ այնտեղ կա հակամրցակցային համաձայնություններ կամ գերիշխոդի քիչ հարաշահում կամ որևէ մրցակցության այլ խախտում, ապա կասենք, բայց պետք է կոմպլեքս ուսումնասիրենք երկու շուկան, որպեսզի շուկայի ամբողջ կառուցվածքը հասկանանք։ Դե բայց գազի հարցում պետք է առավել օպերատիվ լինել, կարծում եմ, որ միանշանակ գազի եւ բենզինի հարցով երկուսն է, որտեղ շատ զգայուն շուկաներ են ու հասարակության լայն շերտերի վրա են դառնում։ Եվ գիտեք, ես էլի ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ այդ երկու ոլորտում էլ քաղաքական առնչություններ ունեցող մարդիկ կան եւ նույնիսկ մենաշնորային ավանդույթներ ունեցող մարդիկ։ Եվ ես ուզում եմ հավատամ, որ նրանք փորձ չեն անի ինչ որ քաղաքական շահարկումների առիթ տան այս հարցը, եթե զբաղվեն, եթե մենք պետքա սրանով շատ լուրջ զբաղվենք, եւ շատ դեպքերում գուցե մենք դանդաղ ենք աշխատում իսկապես, եւ հանրությունն է մեզ մեղադրում, եւ ոմանք առիթավորվում են ոնց որ։ Կարա այսպեսի երանգելը լինի, եւ ես շատ հստակ ասում եմ, արագ զբաղվեք բոլոր այս մարմիններով, պետք է սրանով զբաղվի։ Այսպեսի բան պետքա թույլ չտալ, այսինքն եթե մարդը շատ դեպքերում հնարավոր է իսկապես շատ մեղմ ենք վարվում մարդկանց հետ, ինձ թվում է, թե ենթադրենք այն անեկդոտի նման, ասում ես կատակ են անում, հետ եկեք, չէ, կատակ չենք անում։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես ուզում եմ վերահաստատել իմ գործընկերների այն դիտարկումը, որ մեր ճանապարհը եւ կայացած որոշումը հարկման առումով համակարգը ճիշտ ներկայացնելու դրական քայլ էր, այն առումով, որ բոլոր գազալիցքավորման կայանները կահավորված են հենց կշերքով, որը ուղիղ քաշը ցույց է տալիս հենց վաճառքի պահին, իսկ ինչպես պարոն Անանյան նշեց, անցյալում որոշ կազմակերպություններ, այդ թվում նրանք, ովքեր որ մրցունակ չէին օբյեկտիվ պայմաններում, ես սա հետո մի քիչ ուզում եմ շեշտել հատուկ, իրենք այդ վերահաշվարկի բանաձևերի մեջ կիլոգրամը ծավալի վերածելու մեխանիկական միջամտությունների արդյունքում փորձում էին առաջին հայացքից կամ աչքի համար մրցունակին ցույց տալ։ Հիմա երկու երևույթ է հնարավոր, մեկը կարող է լինել հեռավոր շրջանում փոքր գազալիցակայան, որը հաստատուն ծախսեր է կրում, իր փոքր լինելու պատճառով հնարավոր է նույն գնված գազը պետք է վաճառի մի քիչ թանկ, որպեսզի կարողանա իր ծախսերը հատուցել իր փոքր վաճառքի ծավալների պատճառով, եւ այդ դեպքում մենք պետք է հասկանանք, որ սա կարող է օբյեկտիվ լինել, եւ այդ օբյեկտիվությունը պայմանավորված լինել իր փոքր լինելու եւ չափերի, անմրցունակ չափերի պատճառով, բայց նույնպես մեր կայացած որոշումը նպաստում է նրան, որ այսօր շուկայում Երևան ովքեր են մրցունակ, ովքեր են անմրցունակ։ Եթե ճիշտ էին նրանք, ովքեր 200 դրամով էին վաճառում խորանարդ մետրը, ապա ճիշտ են այսօր, որ 270-ով են վաճառում կիլոգրամ կամ 275-ով։ Այսինքն մենք այս քայլով նաև նպաստել ենք, որ սպառողը տեսնի, ովքեր են մրցունակ, ովքեր են անմրցունակ, շուկան կկարգավորի, եթե մեկը օբյեկտիվորեն պետք է բարձր գնով վաճառի, նա աստիճանաբար իր տեղը կզիջի առավել մրցունակ, առավել էֆեկտիվ կազմակերպություններին, եւ ես սա ուզում եմ շեշտել, որ մեր կայացած որոշումը նպաստում է նաև նրան, որ շուկայում մնան միայն մրցունակ կազմակերպությունները։ Մի րոպե, պարոն Ջանջուղազյան, այստեղ երկու խնդիր կա, առաջինը մենք 100%-ով վստահ լինենք, որ որոշումը ճիշտ է, եւ երկրորդը, այսինքն երրորդը, վստահ լինել, որ որևէ մեկը, քանի որ այսպես կոչված նախկին օլիգարխներ, չգիտեմ, բաներ, կլանների անդամներ հայտնի կան այդ շուկաներում, համոզված լինել, որ իրենք իրենց հոտառությունը չեն կորցրել, եթե կորցրել են, պետքա շատ արագ վերականգնել, եւ երրորդը համոզվել, որ հակամրցակցային բան չկա, հակամրցակցային պայմանավորվածություն չկա։ Էս է մեր կոնկրետ խնդիրը։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ։ Ուղղակի շարունակելով պարոն Խաչատրյանի միտքը, պետական կարգավորման առարկա չի այս գները, եւ այստեղ երկու խնդիր պետքա լուծենք, մեկը սպառողի շահերի պաշտպանությունը, մյուսը հավասար տնտեսական մրցակցության հնարավորությունը, բայց մի արձանագրում ուզում եմ հստակեցնել. հարկային համակարգի կամ հարկման կարգավորումների փոփոխությունը վստահաբար չի ազդել
տրանսպորտային միջոցի անցնելիք ճանապարհի համար իրական ծախսի վրա, այսինքն այդ գինը կարող է այլ տարբեր գներ, տնտեսավարողները կարող են ունենալ, բայց հարկային համակարգի փոփոխությամբ չի կարող բացատրվել այդ գների տարբերությունը, հետևաբար դա պետք է փնտրել, դրա պատճառը պետք է փնտրել այն մնացած տեղերում, սա հստակ է եւ ուղղակի ուզում եի սա հստակ արձանագրել, որ հարկային համակարգով պայմանավորված գնի վրա ազդեցություն չի եղել։ Լավ, պարոն Կոտոլյան, դուք բան ունեիք ավելացնելու։ Այո, պարոն վարչապետ, ես ուզում եմ նշել, որ շուկայում այսօրվա դրությամբ կան տնտեսվարողներ, որոնք որ գազի վաճառքը իրականացնում են 255-265 դրամով։ Մոտավորապես քանի տոկոս են այդ տնտեսվարողները։ Շատ քիչ տոկոսն են, մոտ 10%-ը, պարոն վարչապետ, ես կարող եմ բացված տեղեկանքը ներկայացնել, թե որ մարզում քանի տնտեսվարող ինչ գնով են վաճառքը իրականացնում։ Հետագայում կարող ենք այդ այսօրվա մեր գները համադրել նախկինում մետր խորանարդով վաճառված գնի հետ եւ բայց այն օրը ասում եք 70%-ը ճիշտ գնով է վաճառում։ 70%-ը ճիշտ գնով է վաճառում, բայց 255-265 դրամով վաճառում են, այսինքն ես ուզում եմ նշել, որ բավականին մաչելի գին է դա, շատ քիչ տնտեսվարողներ։ Նաև ուզում եմ նշել, որ եթե տնտեսվարողները վաճառք իրականացում են 255-265 դրամով եւ ունեն շահույթ, նշանակում է դա հնարավոր է։ Խնդրեմ, պարոն Գևորգ։ Համ վարչապետ, բայց ինչ կարող աբսուրդ թվեց քննարկման ժամանակ իմ ասածը, բայց պետք է իրականությունը հնչեցնեմ։ Մենք պետք է շատ ուրախալի լինենք, որ երկու էֆեկտն է չլինի, հանկարծ գների դեմպինգ չանեն այս պահին ու դուրս մղեն շուկայում մրցակիցները, որ հետո գինանից բարձրացնեն ոնց որ ուզում են, այսինքն ցածր գինը սպարողի տեսանկյունից լավ բան է, բայց մրցակցության տեսանկյունից, եթե դա չիմնավորված իջեցում է, լավ բան չի, եթե հանկարծ մենք հասկանանք, որ ստեղ կա ցանց տնտեսվարողների կամ գերիշխող դիրք ու իրանք այդ ամեն ինչ անում են, ստեղ պետք է մենք համաչափ պատասխան տանք, նույնը բնականաբար վերաբերում է նաև գների անհամաչափ բարձրացման, այսինքն շուկայում պետք է ապրանքի գինը լինի իրական։ Եվ պարոն Արանյան ճիշտ ասում է, թե առաջ դա իրական չեղը, հիմա իրական է, ցածր թե բարձր պետք է նշանակություն չունենա, ցանցած ապրանք պետք է ունենա իրական շուկայական գին, որի արդյունքում պարոն Խաչատրյանն ասած իրական մրցակցություն կլինի, որտեղ կերևա թե որ տնտեսվարող սուբյեկտը կարողանա այս տնտեսական պայքարը հաղթարել ու զարգանալ։ Շատ լավ, եկեք պայմանավորվենք, խնդրեմ, կարճ պարոն Արանյան։ Շատ կարճ ասեմ, տեղատոմսը հետևյալն է։ Եթե անձը, տնտեսավորող սուբյեկտը նախկինում խաբել է հանրությանը, ուրեմն այսօր իր գինը 300-ից պակաս չի կարող լինել։ Եթե չի խաբել նախկինում հանրությանը, իր գինը 275-ից պակաս չի կարող լինել։ 250-255 դրամը նշանակում է դեմպինգային քաղաքականություն, ստեղ հակամրցակցային բաներ կա, որ պետքա պարոն Գևորգյանը հիմնարկած զբաղի։ Ստեղ տեսեք, սա է, մենք այն ինչ որ իրենք արել են նախկինում, նախկինի արածի համար հիմա պատասխան են տալիս։ Մենք դա ապահովում ենք։ Եկեք հետևություն չանենք, բայց օրինակ տեսականորեն, չգիտեմ, հնարավոր է, որ մենք 255 դրամով վաճառի եւ այդ գազալցականի շուրջ լինեն ուրիշ ինֆրաստրուկտուրաներ, ասենք, չգիտեմ, սրճարան, չգիտեմ, ծառայություններ, որոնցով այդ գինը կոմպենսացնի օրինակ։ Ամեն դեպքում եկեք պայմանավորվենք, պարոն Արանյան, կարծում եմ ձեր առաջարկը ամենատրամաբանականն է, որ պետ եկամուտների կոմիտեն, շուկայի վերահսկողության տեսչական մարմինը եւ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը համատեղ աշխատեն, եւ այստեղ մենք պետք է հասկանանք, որ մեր խնդիրը սպառողի իրավունքի պաշտպանությունն է եղել։ Մենք այստեղ ոչ մի ֆիսկալ խնդիր չենք լուծել, այսինքն հարկ չենք բարձրացրել, որ բյուջեն ավել փոխա, ընդհակառակը դեռ մի բան էլ ասցիք, որ կլորացրել ենք դեպի ներքև։ Եվ հետևաբար այստեղ այս պրոցեսում ի հայտ են գալիս այն խութերը, որոնք գոյություն են ունեցել, եւ նրանք մեզ հայտնի պատճառներով ի հայտ չեն եկել, այնպես որ կարծում եմ պետք է աշխատել, եւ հանրությաններ, պարոն Կոտոլյան, կարծում եմ պետք է տեղեկատվությունը, նախ կատարվող աշխատանքի մասին տեղեկատվություն տալ, որպեսզի մարդկանց համար պարզ լինի, թե ինչ է կատարվում այս շուկայում։